Ժողովուրդ ջան, մենք այսօր խաղում ենք Roblox, ինչ-որ դժվար պարկուր, ով ուզում է այս խաղը խաղա, հեսա, դուք անունը ստոպ տվեք և գրեք այս Roblox-ի պոիսկում և կբերի, դուք կխաղաք։ 95% լայք ա և ահա որ դժվար պարկուր ա։ Մենք այսօր կխաղանք այս պարկուրը և կտեսնեք, դուք կոմենտարիաներում կգնահատեք, ես պարկուրից լավ եմ, թե վատ։ Առաջի հայացքից վատ եմ։ Ստեյաստելուց այն արագության բանը կարող ենք վերցնել, բայց դա ինձ պետք չէ, որտեվ դա մարդկանց ավելի շատ է խաղա։ Ժողովուրդ ջան, ես փորձում եմ ասնել պարկուրը։ Ես խաղում եղել եմ մարդ, ամենաշատը անցել է ընդամենը 5 անգամ երևի։ Նայեք, ինքը նայում եք այսպես, ասում եք կարճ ա, բայց տեսեք, այնտեղով էլ ինչ-որ ճանապարհ կա վերևը, այսքան բարդ պարկուր ա։ Եվ իմ խաղացած պարկուրներից սա ամենաբարդն է։ Ժողովուրդ ջան, կներեք էլի, որ մենք խաղում կախում ա։ Ու ասեմ, ես այս ամսում կամ մյուս ամսում լինելու եմ համակարգչով, այնպես որ ձեզի լավ վիդեոներ է սպասում։ Ու եթե ասեք, բա որ քո, ու ասեմ, ես 516 ալմազ եմ դառել 99 նաչե վլեսում։ Հիմա դուք ասեք, բա որ քո ակաունտը կորի, սաղ ալմազները կորի, ինչ ես անելու, ասեմ, մենք այնտեղ որ կոմպի վրա ես իմ Roblox-ը քաշեմ, կարող եմ իմ նիկը գրել և կոդն ու իմ ակաունտը այդ կամ համակարգչի վրա լինի։ Այնպես որ դա շատ լավ է և ձեզի ահա որ լավ ու շատ վիդեոներ է սպասվելու։ Ու ես երկար ժամանակ վիդեո չէի նկարում, որտեվ իմ հեռախոսում ինչ-որ պրոբլեմներ էր լինում և զապիս ընդամենը տևում էր 5 վայրկյան կամ 1 րոպե։ Ես 10 անգամ փորձել եմ վիդեո նկարել և չի եղել։ Ու այդ պրոբլեմը ես լուծել եմ ու հիմա, ինչպես տեսնում եք, ձեր համար վիդեո եմ նկարում։ Ժողովուրդ ջան, ու ասեմ, ես շաբաթ օրը կգցեմ 92 հատիկ վիդեո, մեկը 99 նաչե վլիսու, մեկն է 10:30 ժամը, իսկ մյուսն էլ կամ պարկուր թովեր կլինի, կամ էլ չգիտեմ։ Եթե կուզեք կոմենտարիաներում գրեք այս խաղը, կամ էլ այն խաղը, որ մենք պետք է թրով ու իրար, էլի, դանակով ու պիստոլետով սարքենք, իմ աղբոր հետ ես կխաղամ էլի, կամ քրոջս հետ։ Ու ասեմ, բաժանորդագրվեք Լիկուսիկ 18 Pro ալիքին, կամ Լիկուսիկ տակի գծիկ Pro 18 ալիքին։ Իրան նկարը, ինչ որ այսպես մանդարինով նկարա, իրան բաժանորդագրվեք։ Հիմա կասեք, ինքը ով ա, որ ասում եք բաժանորդագրվեք, բաժանորդագրվեք, ասեմ, ինքը իմ քույրն է։ Դուք երևի իմ վիդեոների մեկում տեսել եք, նրա անունը Վարդուհի է։ Ես միշտ այ այստեղից ընկել եմ և փորձեմ այս անգամ չընկնել։ Ժողովուրդ ջան, մեր ռեկորդը խփեցինք համարյա, թե չէ։ Ահա, մեր ռեկորդը մինչև այ այն տեղ էր։ Հիմա տեսնեմ կարամ այդ տեղը անցնել։ Մինչև գնալով պարկուրը ավելի է բարդանում։ Արա, վայ, ժողովուրդ։ Նենց չեմ սիրում այն տեղը, որ միշտ ընկնում եմ։ Ժողովուրդ ջան, ես ինչ-որ դաշտ տելեպորտ եղա, որտեղ այստեղ ավելի հեշտ է պարկուր անցնելը։ Ժողովուրդ ջան, նոր ասացի, ես տելեպորտ եղա ինչ-որ դաշտ, այստեղ ավելի հեշտ է իմ կարծիքով։ Այսպես հասնենք։ Ու ասեմ, ես 99 նաչևել ես ույում, այդքան որ տանջվում եմ, արդեն 500 ալմազ եմ, ես հավաքում եմ, կիբր կառնեմ։ Իմ ամենա վիդեոն վերջին եղել է 99 նաչևել եսուն կամ ինչ որ պարկուր էր, այդ վաղ ես 99 նաչեում 300, ինչ չգիտեմ ինչքան ալմազ էի, ու ես մեկ ամսում կամ երկու շաբաթում արդեն դարել եմ 516 ալմազ։ Իմ քույրն էլ արդեն 300, ես իմ 80, 90, չգիտեմ ինչքան, այդպես։ Իմ եղբայրն էլ արդեն գիտե, կիբր կա, ես էլ եմ կիբր եղել իմ հին ակաունտով ու հին հեռախոսով, ու այդ ամենը կորավ։ Ես հիմա կասեք, դու ասում ես, ես կարամ համակարգչի վրա իմ ակաունտը բան լինեմ, տեղափոխեմ, ուղղակի այս այդ վաղտ իմ կոդը դեռ այլ չէի հիշում արդեն ու չկարողացա, թե չէ, ես հիմա կլինեի կիբր 341 օր, ու ասեմ, ես հին ակաունտով գոյատևել եմ առանց AFK 349 օր։ Մեկ էլ կոմենտարիանում գրեք, դուք ամենաշատը ինչքան է գոյատևել։ 99 նաչե, ձեր ռեկորդը ինչքան է եղել։ Եվ ասեմ, բաժանորդագրվեք, անգլերեն տառերով գրեք Էշոն Gaming, տակի գծիկ, GG Ալիքին, ինքը յութուբեր է, շատ լավ սթրիմներ անում։ Հիմա անունը դուք չհասկացաք, ես իրա նիկը լավ չեմ հիշում, բայց որ անպայման հելնեմ, ես YouTube-ը կմտնեմ ու իրա էջը դուք կտեսնեք, եթե կցանկանաք, պատպիսացա եղեք, և ինքը ամեն օր շատ լավ սթրիմներ է անում, խաղում է 99 նաչե վլեսու, ինքն էլ վամպիր է հավաքում առնել։ Ես իրա սթրիմները միշտ նայում եմ ու երկու անգամ արդեն իր հետ խաղացել եմ, կներեք ժողովուրդ ջան, իմ զայատկեն մի քիչ քիչ է, զայատկի դնեմ ու միան։ Ժողովուրդ ջան, ինչպես տեսնում եք, ես վերջի պահին հասցրեցի։